ուզում եմ մեր ազատամարտիկների երբ այնպես էին գնում սամանի գլուխ կանգնելու, ասես հարսանիք են գնում։ Մի ներքին ոգևորություն կար, մի տարեր կար, և այդ տարերը շատ անգամ են չալենց ասած ամբողջները խնդրված է, հզոր ոգին է, մեր սասնա ծառերի հետ սոր ոգին է, որ աշխատ կգործան։ Այդ այդ ամենը պետք է ամրապատի մի կողմից զենքով, մյուս կողմից դիվանագիտության։ Ես ևս մեկ միտք արտահայտեմ, որ այս օրերին շատ խոսեց, բայց ամեն մեկս մեր ձայնը պիտի հնչեցնի։ Հետևյալը, այս ճակատագրական պահը վերստին եկավ ցույց տալու մեր ժողովրդի հզոր միավանությունը, բոլոր շերտերի, բոլոր տարերի, դերից վար, պաշտոնյայից անպաշտոնյա, ներքին վիրավորանքները բոլորը թողեցին մի կողմ և լծվեցին մի գաղափարի, հայրենիք, հայրենիքի պաշտպանություն, հաղթանակ։ Այս ամենը մեզ նաև մի ուղղությամբ պետք է նպատակաուղի, մենք պետք է ունենանք որոշակի ծրագիր, ազգային ծրագիր, ազգային ծրագիր, որը գործի բոլոր համայնքներում, Հայաստանում, Հայաստանից դուրս, և այդ ծրագիրը միավորի մեզ բոլորիս, ոչ թե դա լինի համպատրաստից, ոչ թե դա լինի այսպես բռնկումի ձևով, այդ բոլորը գնահատելի է, բայց որ ճիշտ ունի մեջ տանենք, շատ ավելի գնահատելի կլինի։ Եվս մի հարց, մենք այս օրերին զենքի մասին, որ խոսում ենք, այդ զենքը փող է, փող պիտի կմեր։ Ճակատագրական պայերին երկրները նաև այսպիսի մի բան են հրճակում, ունևորության տուրք, ունևորության տուրք։ Ես ինչ չափով կտամ, բայց ունևոր մարդը, որ հայրենիքի հաշվին է ունևորը դարձել, հայրենիքի հաշվին, թող բարի լինի, իրոք մեծ գումարն է ներդնել այդ գործին։ Այսպես մենք կարող ենք մեր միաբանությունը, ոգևորությունը գործի վերածել, որովհետև խոսքը, երանգը մի բան է, մնացածը հաշվին։